Բաքվում ապրի։ Եկել ես պրովոկացիա ես սարքում։ Սրան նայ, Չի կարելի, բայց Կարգի հրավիրե։ Դու հրավիրի։ Սիրելի հայրենակից, մենք ձեզ որպես Նիկոլ Փաշինյանի աջակից ասում ենք, որ եթե դուք այս անգամ էլ սխալվեցիք ու ընտրեցիք Նիկոլ Փաշինյանին, վաղը մյուս օրը, ինչպես ասում էր Արցախը Հայաստան է, ասում է Սյունիքը, չէ, ասում է Սյունիքի հարց չկա, այդպես էլ Սյունիքն է հանձնելու, ադրբեջանցիներին բերելու է Թուրքերը նստած չեն։ Ջերմուկում թուրքերը նստած Հիմա եկել եք այստեղ, ինչ եք Ուզում ենք հարց պատասխան։ Նստած չեն։ Նորմալ բան խոսա։ Պաշտպանության նախարարը հաստատել է, ասում է քսովացանակ է հեռացան։ Եկել ես քո կարծիքն ես ասում։ Թուրքերը սովացան հեռացան Ջերմուկից։ Լռիր եւ լսի։ Չէ, հարց եմ տալիս։ Թուրքերը հեռացան Ջերմուկից։ Հարցից եմ պատասխանում։ Ասում է քսովացանակ է հեռանա։ Այ քո տեսակը, քո տեսակից, քո տեսակից աշխարհում որ Մեր տեսակի շնորհիվ է, որ այս պետությունը դեռ գոյություն ունի։ Ձեր տեսակի շնորհիվ Ձեր տեսակի շնորհիվ է, որ Արցախը հանձնված է։ Այ ձեր տեսակը Արցախը հանձնել է։ Աշխարհում, լսի, աշխարհում չես ձեր մարդ որ Լսի, մեր տեսակը սարքող է, մեր տեսակը հող հանձնող է, ոտին գլուխ է, քո ճակատին գրված է, Մեր նմանները այսօր պահել են, ձեր նմանները հանձնել են։ Լսիր, արա, ասում եմ հասողը ոտից գլուխ է։ Արա ասեմ, քո նման աշխարհում ազգություն չես գտնի, որ ձեր տեսակից ավելի սպառնալիք լինի այս ազգին։ Հանձնել է 20-ին, 26-ին էլ դեռ կտեսնենք ինչ է անելու, եթե ընտրվեց։ Մորդ են հանձնելու, թուրքերին պրծնել։ Հարգելի ոստիկանություն, քիչ եք Չարում եք այս ձեր խոսքերի համար։ Հայանքի համար քիչ եք ձերբակալում այս անձը։ Ձեզ չեմ դիմում, ես ձեզ չեմ դիմում, ես ոստիկանության եմ դիմում։ Ոստիկանությունը օրենքը անտեսում է։ Կներեք, այդ քաղաքացին ասում է, ձեզ մեղադրում, ասում է գնացիք փող վերցրիք, Ումից ենք փող Ումից մենք պիտի փող վերցնենք։ Ստում են, ուրեմն ես Իրանք էլ Ալիևից գլխից վերցրել են։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը, որպես Ալիևի եւ Էրդողանի կամակատար, հանձնելով Արցախը, հիմա էլ այն որ հայտարարում էր 2 օր առաջ, որ Սյունիքի հարց չկա, 2021-ին ասում էր Հադրութն ու Շուշին ենք հետ բերելու, ասում էր Արցախը Հայաստան է 2019-ին, այսպես խաբելով եկավ երկրորդ անգամ, ընտրվեց վարչապետ, զավթեց վարչապետի աթոռը, հիմա նույնը անում է։ Ալիևի հայտարարությունները լսել եք։ Ալիևը Հայաստանին դատի է տվել ու 150 միլիարդ դոլար փող է պահանջում միջազգային ատյաններում, որովհետև գտնում է, որ հայ ժողովուրդը օկուպանտ է, Արցախը օկուպացրել է։ Վաղը մյուս օրը ինչպես եք 150 միլիարդը Նիկոլը վճարելու։ Պարզ է, չէ, որ փողով չի կարող վճարել, տարածք է տալու։ Սյունիքը կտա, հետո կասի կներեք, ժողովուրդ ջան, չէինք կարող, որպեսզի ձեր զավակներին չզոհենք, ստիպված պիտի հանձնենք, Սյունիքն էլ հանձնենք, առանց այդ էլ ճանապարհ է տվել թուրքերին։ Այդ թրիփը որ կա, դուք գիտեք ինչ է նշանակում թրիփ։ Թուրքերին ճանապարհ է տվել։ Ադրբեջանի մի մասը կապվում է մյուս մասին։ Հայաստանը հիմա այստեղ վեճը նրանց է, որ Նիկոլ Փաշինյանին մոտեցել եմ որպես Հայաստանի քաղաքացի, ասում եմ, որ ես Արցախի շարժումը փակող չեմ, որովհետև իմ եղբայրը զոհվել է Արցախի հողի վրա, եւ ես որպես իր քույր այդ գործը շարունակողն եմ լինելու։ Դուք որպես Ալիևի ու Էրդողանի կամակատար կարող եք փակել Արցախի հարցը, կարող եք անկախության հռչակագիրը հանել սահմանադրության միջից, բայց հայ ժողովուրդը դրա հետ համաձայն չէ։ Դուք հայ ժողովրդի կարծիքը հաշվի առաք, որ գնացիք եւ Արցախը ճանաչեցիք։ Հենց այդ թեմայից սկսվեց լարվածությունը։ Ասում է, ես ձեր հարցերին չեմ պատասխանում, հունիսի 7-ին ժողովուրդը կպատասխանի այդ հարցին։ Հիմա հուսամ, հունիսի 7-ին ժողովուրդը միահամուռ կգնա եւ Նիկոլ չի քվեարկի, որովհետեւ քվեարկել Նիկոլ Փաշինյանին նշանակում է վաղը մյուս օրը ապրել ադրբեջանցիների հետ։ Արդյոք դուք, հարգելի լրագրող, պատրաստ եք ապրել ադրբեջանցիների հետ։ Ալիևն է հայտարարում, մայրիկ ջան, ես չեմ ասում։ Ալիևը ասում է արևմտյան Ադրբեջան։ Ի՞նչն է ամոթ, ի՞նչն է ամոթ։ Բայց դուք տեսել եք Ալիևը ինչ հայտարարել է, սիրելի գործընկերներ, այսքան ժամանակ կատարվել է, ճիշտ է։ Ես էլ Նիկոլ Փաշինյանին մոտեցել էի, ուզում էի այդ հարցը տալ, թե այսպես որ 2018-ից խաբելով եկաք իշխանության, 3 անգամ պատերազմ բերեցիք մեր երկրի գլխին, հիմա նորից ուզում եք վարչապետ ընտրվել, անընդհատ սպառնալով ժողովրդին պատերազմով։ Ոչ, եթե Նիկոլ Փաշինյանը մնաց իշխանության, դա նշանակում է, որ մենք նորից տարածքային կորուստ ենք ունենալու, նորից Ադրբեջանը հարձակվելու է, որովհետև մենք չենք կարողանալու վճարել 150 միլիարդը, որը Ադրբեջանը պահանջում է մեզանից, հարձակվելու է, Սյունիքը վերցնի։ Այդ ժամանակ էլ Նիկոլը կասի. «Կներեք, ժողովուրդ ջան, չենք կարող, որպեսզի չզոհենք ձեր երեխաներին, պիտի հանձնենք, ինչպես հանձնեցինք Քարվաճառը ու մնացած հարակից տարածքները, հետո Ստեփանակերտը, հետո Շուշին ու այդպես շարունակ»։ Ձեր անունը ազգանունը հիշեցնեք։ Հերմինե Մկրտչյան։ Լրագրող եք։ Այո։ Լավ էր ասել, չենք։ Ալո։ Լավ էր ասել, չենք։ Եկալ սիկտի Գնա քո կուռքի Գնա սիկտի նեղացնում լավ։ Կամաց, կամաց։ Բաքվում կապրես։ Գնա սիկտի Գնա Բաքվում ապրի։ Բիձա։ Դու գնա Բաքվում ապրի։ Եկել ես պրովոկացիա ես սարքում։ Արա գնա սիկտի։ Արա գնա։ Հիմա ձեր քուրը կողքն էլ լավ կվերաբերի։ Չի կարելի, բայց Կարգի հրավիր է։ Կարգի Էշի, դու հրավիր է։ Սիրելի հայրենակից, մենք ձեզ որպես Նիկոլ Փաշինյանի աջակից ասում ենք, որ եթե դուք այս անգամ էլ սխալվեցիք ու ընտրեցիք Նիկոլ Փաշինյանին, վաղը մյուս օրը, ինչպես ասում էր Արցախը Հայաստան է, ասում է Սյունիքը, չէ, ասում է Սյունիքի հարց չկա, այդպես էլ Սյունիքն է հանձնելու, ադրբեջանցիներին բերելու են Ջերմուկում հիմա թուրքերը նստած չեն։ Ջերմուկում թուրքերը նստած Հիմա եկել եք այստեղ, ինչ եք Ուզում ենք Ոչ, նստած չեն։ Նստած չեն։ Նորմալ բան խոսա։ Պաշտպանության նախարարը հաստատել է, ասում էր, կսովածանաք հեռանան, հեռացան։ Եկել ես քո կարծիքն ես ասում։ Թուրքերը սովածացան, հեռացան ջերմուկից։ Լռիր եւ լսիր։ Չէ, հարց եմ տալիս։ Թուրքերը հեռացան ջերմուկից։ Հարցից եմ պատասխանում։ Ասում են, կսովածանաք հեռանան, Այ քո տեսակը, քո տեսակից, քո տեսակից աշխարհում որ Մեր տեսակի շնորհիվ է, որ այս պետությունը դեռ գոյություն ունի։ Ձեր տեսակի շնորհիվ Ձեր տեսակի շնորհիվ է, որ Արցախը հանձնված է։ Միշտ մարդկանց խաբել եք։ Այ ձեր տեսակը Արցախը հանձնել է։ Աշխարհում, լսի, աշխարհում չես ձեր մարդ որ Լսի, մեր տեսակը սարքող է, մեր տեսակը հող հանձնող է, ոտին գլուխ է, քո ճակատին գրված է, Մեր նմանները այսօր պահել են, ձեր նմանները հանձնել են։ Լսիր, արա, ասում եմ հասողը ոտից գլուխ ես։ Արա ասեմ, քո նման աշխարհում ազգություն չես գտնի, որ ձեր տեսակից ավելի սպառնալիք լինի այս ազգին։ Հանձնել է 20-ին, 26-ին էլ դեռ կտեսնենք ինչ է անելու, եթե ընտրվեց։ Մորդ են հանձնելու, թուրքերին պրծնել։ Հարգելի ոստիկանություն, քիչ եք Զղջալու եք այս ձեր խոսքերի համար։ Հայանքի համար քիչ եք ձերբակալում այս անձը։ Ձեզ չեմ դիմում, ես ձեզ չեմ դիմում, ես ոստիկանության եմ դիմում։